Մանեթ Հանդիլյանը նա նշեց, որ առաջարկել է 1 տարով կուտակայնի պարտադիր բաղադրիչը հետաձգելու հետ կապված, դուք կոնկրետ կառավարիչների հետ քննարկում ունեցել եք, ինչի կարող է հանգեցնել դժգոհություններ։ Դուք շատ ճիշտ հարցը կառուցեցիք, որովհետև այդ քաղաքականության կարողը մենք չենք, քաղաքականության կարողը կառավարությունն է, մենք ընդամենը զբաղվում ենք ուրեմն ֆինանսական շուկաների վերահսկողությամբ եւ կարգավորմամբ։ Իհարկե կառավարիչները, երկու կառավարիչն էլ գտնվում են մեր տարածքում, կառավարիչների հետ մշտապես քննարկումներ ունենում ենք։ Ես դեռևս գործում եմ այն օրենքը, որը գործում է, համաձայն այդ օրենքի հուլիսի 1-ից մենք անցնելու ենք պարտադիր ենթաթոշակային պարտադիր կուտակման բաղադրիչի վերջնական ուրեմն ներմուծմանը, եւ ասեմ, որ այս պահին գրեթե 200,000 մասնակից ունի արդեն այդ համակարգը, եւ եւս այս տարի կավելանա ուրեմն պարտադրի ներմուծման հաշվին 80-ից 81,000 նոր մասնակիցներ, ու դրա մասին բազմիցս մենք խոսել ենք, ես նկատի ունեմ կենտրոնական բանկի աշխատակիցները եւ կառավարության, եւ ես ասեմ, որ բավականին հուսադրող թվեր կան այդ ֆոնդերի գումարները պահելու հետ կապված, եւ բոլորը ունեն, ես ասեմ, որ մեր աշխատակիցները որոշել են ապագայում սկսեն հրապարակել կներեք իրենց եկամուտները այդ ուղությամբ, եւ դրանք բավական տպավորիչ են, եւ ես կոչ եմ անում բոլորին, ով որ մասնակից չի, չսպասել հուլիսի 1-ին, այլ գիտեք ինչ, կառավարիչների պլանավորումը մի քիչ այլ է։ Իրենք, եթե հիշում եք, մենք երկու անգամ արդեն հետաձգել ենք, ու պարզա, որ այս պահին գոհ են նրանով, ինչ որ ունեն, բայց իհարկե նրանց պլանավորումը այլ էր, եւ այս նույն զանգվածը ես խոսեցի նոր 200,000-ի մասին, եւ եւս ավելացող 80,000-ի մասին, այս նույն զանգվածը գերեթ մի քիչ ավելի պակաս դրանից պետք է լիներ դեռ 14 թվականից։ Իհարկե նրանց պլանավորածից քիչ է, իրանք ծախսերը արել են հաշվի առնելով այն իրավիճակը, որ մենք ունենք։ Իսկ դա որոնք են հետաձգման մասին եմ ասում, որ պիտի նախատեսում է հետաձգում կառավարիչների արձագանք ինչպեսին։ Այդպիսի բան ես ինֆորմացիա չունեմ, նախատեսվում է հետաձգում։ Օրենքը պետք է գործի, այսինքն պետք է օրենքը փոփոխվի, որպեսզի հնարավոր լինի։ Իհարկե։ Ինչ գործընթաց է սպասվում այդ կասեցման գործը։ Ես դրա մասին ոչ մի օֆիցիալ տեղեկատվություն չունեմ։ Նախարարը առաջարկությամբ է հանդես եկել, պաշտոնական մասով միայն այսքանն է, բայց ռիսկերը, որոնք կարող են լինել, քննարկումներ են գնում դեռ կառավարությունում եւ պատկան մնացած մարմինների միջև քննարկումներ են գնում։ Ես այդպիսի ինֆորմացիա չունեմ, որ ուզում եմ հետաձգվել այդ վտանգները, որոնք են, այդ մասին կարող եք ասել։ Հա, օրենքը պետք է փոխվի ըստ ձեզ։ Այո։ Ոչ նորիշ մեխանիզմ չկա հետաձգվելու։ Վտանգներն եք ուզում հասկանալ, պարոն Ջավադյան, եթե փոխվի, մի տարի ասենք հետաձգվի։ Եթե լինեն, իհարկե ռիսկեր կլինեն հենց նույն կառավարիչների հետ, որովհետև դու գիտեք, որ սրանք առաջնակարգ ընկերություններ են, բավականին լուրջ անուն ունեցող ընկերություններ են, գոնե ամունձին աշխարհի տասնյակի մեջ է մտնում, եւ կառավարման տակ ունի, եթե ես չեմ սխալվում, 2 տրիլիոնից մի քիչ պակաս դոլար։ Հնարավոր է հեռանալ հարցը։ Եվ այդ որոշումը իրենք պետք է անեն, բայց իհարկե հնարավոր է, եթե իրենց պլանավորածի ինչ որ ակնկալիքները լինեն, ակնկալիքներին չհամապատասխանի իրականությունը։ Իհարկե նրանք բավականին լուրջ ընկերություններ են, բազմիցս իրենց հետ մենք զրուցել ենք, բազմիցս տարբեր հարցեր, որոշակի իհարկե գնացել ենք ընթառաջել որոշակի հարցերում, բայց եթե այդպիսի բան լինի, ես ասում եմ, գոնե ես այդպիսի ինֆորմացիա չունեմ, որ հետաձգվելու է։ Եվ կապիտալի արտահոսքի մասով այս ընթացքում որոշակի փոփոխություններ եղել են, կան ես ասացի, որ խզվել են որոշակի ավանդների մի ծավալ, մի զանգված խզվել էր պայմանագրերը, բայց արդեն կարելի է ասել վստահորեն, որ վերականգնվեց ամբողջությամբ այդ ծավալը, ինչը որ խզվել էր։ Մասնավորապես Ալեքսանդր Սարգսյանի անվան հետ կապված է։ Չէ, Ալեքսանդր Սարգսյանի մասով տենց ինֆորմացիա ես չունեմ, ասենք ես ասեմ, որ գոնե այն մենք հետևում ենք ամբողջությամբ այդպիսի մեծ ծավալի շարժերին, ու ոչ միայն մենք,
Ես ձեզ վստահացնում եմ, եթե Հայաստանից մեծածավալ փոխանցում լինի արդ երկիր, արդ այդ մեխանիզմը հստակ աշխատող մեխանիզմ է, հողերի լվացման դեմ պայքարի եւ այլն։ Եթե այդ մեխանիզմի ներքո մեծ գումարի շարժ լինի Հայաստանից դուրս, նախ մենք այդ շարժը կտեսնենք ու պարզաբար այդ ինֆորմացիան գնա համապատասխան մարմիններին եւ այն երկրների մարմիններն էլ, որտեղ այդ գումարը գնա, գնա։ Ես ձեզ վստահացնում, գոնե ձեր ասած անձի հետ կապված որևէ գումարի շարժ չի եղել։ Իրավական 350 հոկանոց ցուցակում ԱՀԱՑ-ի հրապարակած կենտրոնական դրամատան աշխատակիցներ ներկայացուցիչներ կան։ Չէ, իհարկե, մենք ինչ կապ ունենք, կենտրոնական բանկի աշխատակիցները ինչ կապ ունեն։ ԱՀԱՑ-ն ամենիկ չունի ձեր կառուցում այս փուլում, որը մենք ԱՀԱՑ-ի հետ համագործակցում ենք մշտապես ու բավականին արդյունավետ։ Ինչ նոր տվյալներ եք տվել, պարոն Ջավադյան։ Իսկ դուք ինչպես եք պատկերացնում։ Նորմալ աշխատանք է։ Եթե մեր նպատակները նույնն են, ուրեմն որևէ խնդիր չկա։ Ունենալ ուժեղ Հայաստան, ունենալ մի երկիր, որտեղ բոլորս երազենք, որ մեր երեխաները այս երկրում ապրեն, սովորեն եւ աշխատեն։ ԱՀԱՑ-ին ինչ որ նոր տվյալներ տվել եք, որոնք կարող են ինչ որ հետաքննության։ Մենք մշտապես փոխանակվում ենք վերջիններից տեղեկատվությամբ եւ այդպիսի բան ոնց եք պատկերացնում, ես ասեմ, հա, ԱՀԱՑ-ին։ Մենք ունենք համապատասխան կառույց, որը զբաղվում է մոնիտորինգով, գումարների շարժերով։ Այդ կառույցը համաձայն գործող օրենքների եւ կանոնակարգերի փոխանակվում է ինֆորմացիա ոչ միայն ԱՀԱՑ-ի հետ, նաև դատախազության հետ, նաև ըստիկանության հետ, նաև համապատասխան այլ մարմինների հետ շուրջ, եթե չեմ սխալվում, 100-ից ավելի երկրներում։ Եվ եւս մեկ հարց կառավարության նիստի Նիկոլ Փաշինյանը գյուղվարկերի տուժտուգանքները ներելու մասին էր խոսում, այս առումով ինչ փուլում է գտնվում քննա։ Տուժտուգանքները ներելու համար պետք են համապատասխան մեխանիզմներ։ Հիմա այդ մեխանիզմների մասով համապատասխան կառավարության որոշումներ պետք է լինեն, հանձնարարականներ տրվել են վարչապետի կողմից պատկան մարմիններին, եթե ես չեմ սխալվում, այս շաբաթ կլինեն կառավարության նիստում այդ որոշումները, դրանից հետո դրանք էլ կվերածվեն օրենքի ընդունման պարագայում, մեր բանկերը պատրաստ են որոշակիորեն զիջել դժուտուգանքները, բայց երևի թե խոսքը գնալու է, որ տպավորությունը չլինի հին դժուտուգանքների մասին, էլի ոչ թե ասենք այս պահին գործող։ Այդ դա ինչպես է որոշվելու ու մենք։ Այդ արդեն կառավարությունը կորոշի, որովհետև օրենք են ներելու ազգային ժողով, այդ օրենքը ներելու ժամանակ ինձ թվում է ինչ որ մի դիսկրետ կետ կվերցվի, ասենք, չգիտեմ, նախորդ օրինակ է համարում, ասում, որովհետև վստահություն դեռ չունեմ, որոշում ընդունողը իրենք են։ Գյուղատնտեսական ապահովագրությունը ինչ փուլում է, որովհետև առանց դա հենց միշտ հանգում ենք այդ խնդրին։ Գյուղատնտեսական ապահովագրության մասով էլ բավականին աշխատանք կատարվել է մեր գերմանացի KfW-ի գործընկերների հետ։ Հիմա գյուղնախարարության հետ արդեն ունենք ստորագրված հուշագիր եւ այդ շրջանակներում նույնիսկ կարծեմ գրանտ է տրամադրվելու կառավարությանը 5 միլիոն եւ առաջի փուլը նախատեսված էր, եթե չեմ սխալվում, հաջորդ տարի, այս տարվա վերջին։ Դուք բացառում եք, որ նախկին պաշտոնյաները այս փուլում կարող են իրենց գումարները տանել երկրից, այսինքն այն սխեմա, որ դուք ասում եք, տեսնում են նաեւ ոչ երկու զսպող հանգամանք։ Մի մեխանիզմ ունենք փողերի լվացման եւ տերորիզմի հետ կապված ցանցագործությունների հետ կապված եւ ունենք բավականին գործուն մեխանիզմներ եւ համագործակցություն բոլոր միջազգային, ասենք, հատյանների հետ։ Երկրորդը դա սահմանափակումները կանխիկով գումար արտահանելու։ Նաեւ այդտիսի սահմանափակումներ կան բոլոր եվրոպական երկրներում եւ Միացյալ Նահանգներում, ես վախենում եմ ասեմ աշխարի բոլոր երկրներում, որովհետև կարող է որոշ երկրներ լինել, որ այդտիսի սահմանափակումներ չունեն։ Իհարկե, կարող են լինել բիտկոինների բան միջոցով, դրա համար էլ մենք հենց կտրականապես պայքարում ենք կրիպտոարժույթների կիրառման, ոչ նպատակային կիրառման հետ Հայաստանում։ Դե գիտեք ինչ, հիմա դրա մասին շատ են խոսել, չգիտեմ, զենքի առևտուր, տրաֆիկինգ, չգիտեմ, տարբեր նարկոտիկների եւ այլն, դա դրա սահմանափակելը շատ բարդ է։ Էլի
շարժեր, որոնք կլինի հստակ Երևա, եթե դուք նկատի ունեք բանկային համակարգը, դա ակնհայտ է, որ վերահսկվում է։ Եթե նկատի ունեք կանխիկի շարժը, այստեղ պրոբլեմը այդպիսին է, մեր օրենքները արգելում են, մնացած երկրների օրենքները արգելում են։ Հիմա եթե ապուրինի փողերի մասին է խոսքը, ապուրինի կանխիկ շարժերի մասին է խոսքը, այդ արդեն ուրիշ մարմինների խնդիրն է։ Պարոն Ջավաթյան, եւ մեկ հստակեցնող հարց՝ գյուղվարկերի նորից առումով, այսինքն հիմա կառավարությունը պիտի փոխհատուցի մասնավոր բանկերին դրամ։ Ոչ, դեռ դրա մասին չի խոսքը։ Դա պարոն վարչապետը նշեց, դա երկրորդ փուլում է, որ սուբսիդավորման ծրագրեր եւ այլն ունելու է։ Այս մասը խոսքը նրա մասին է, որ ստեղծել այնպիսի միջավայր, որ բանկերը կարողանան զիջել դուժտ ուղանկները նախկինում կուտակված։ Իսկ ուժուտ պայմանավորվածություն։ Այս պահին օրենսդրական խոչընդոտներ կան դրա համար։ Ես հետ եմ ուզում ասեմ, խոչընդոտներ կան ու այդ զիջելու արդյունքում բանկերը ստիպված են արկեր վճարել։ Մենք ունենք սահմանափակում, ինչպես պարողական վարկերի դեպքում, թե որքան ուժուտ կա կարելի կուտակվել մայթոմատ։ Այո, օրենքով սահմանափակ։ Օրենքով սահմանափակում կա, որը վերաբերվում է վարկավորման ամբողջ գործընթացին։ Ինչքան կարող են լինել, ինչքան դուժտ ուղանկ, նույնիսկ հիմա մենք մցրել ենք մի նորմ, որով բանկերը պարտավոր են գնալ դատարան, ինչ որ մի ժամկետ հետո։ Ունենք այդպիսի նորմեր, կա գործող օրենքներում այդպիսի նորմեր կա։ Դատարանի պահանջը։ Այո, բոլոր։